Ինչպես ասում են ավելը որ ավելը, տարին մեկ անգամ կարող է կրակել։ Հենց այս ասույթին համահունչ, զինվորների մեջ արատավոր երևույթ համարվող զենքով կատակելը խլել է երիտասարդ կյանք և դատանի դուրը հասցրել մեկ այլ երիտասարդի։ Ում այսօր արդեն առաջադրված մեղադրանքը կարող է ճակատագրական լինել, ընդհուպ մինչև ցմահազատազրկում։ Նախկին զինծառայող Հայկ Դոլունցին առաջադրված մեղադրանքը փաստաբանի խոսքով չի համապատասխանում կատարված արարքին, իսկ թե ինչ հանգամանքներ են պարզվել քննության ժամանակ, ներկայացնում է հենց ինքը փաստաբանը։ Նախկին զինծառայող Հայկ Դոլունցին մեղադրանք է առաջադրվել այն բանի համար, որ նա հանդիսանալով այն զորամասի պարտադիր ժամկետային զինծառայող կոչումով կրտսեր սերժանտ 2020 թվականի մայիսի 8-ից մինչև 22-ը նշանակված լինելով մարտական հերթապահության, այն զորամասի պահպանության տեղամասի մարտական դիրքում որպես դիրքի ավակ, նույն թվականի մայիսի 19-ին ժամը 20:10-ի սահմաններում գտնվելով մարտական դիրքի խրամուղում խուլիգանական դրդումներով մեկ ուրիշին ապօրինել նաբար կյանքից զրկելու դիտավորությամբ լիցքավորել է իրեն ամրակցված AK-74N տեսակի ինքնաձիգը և փողն ուղելով իրենից շուրջ 1 մետր հեռավորության վրա գտնվող Շարքային Արամյանի գլխի ուղությամբ սեղմել ձկանը և արձակել 1 կրակոց, վերջինիս աչքի շրջանում, որն էլ զինծառայողի մահվան պատճառ է դարձել։ Նախկին զինծառայող Հայկ Դոլունցի պաշտպան Գորգևորքյանը ներկայացրեց տեղի ունեցած ողբերգության ողջ նախապատմությունը, պնդելով, որ տեղի ունեցածը պատահականություն էր, իսկ առաջադրված մեղադրանքը չի կարող համապատասխանել կատարված արարքին։ Մարտական հերթապահության ժամանակ Հայկ Դոլունցը եղել է դիրքի ավակը։ Մարտական տագնապեն հայտարարել, Դոլունցն է հայտարարել, ըստ կարգի պետք է օրվա մեջ մի քանի անգամ մարտական տագնապ հայտարարել, որպեսզի զորքը զգոն լինի ու պատկերացնի, թե մարտական գործողությունների ժամանակ հաջորդական քայլերը որն են։ Մարտական տագնապ հայտարարելուց հետո մտել են իրենց թաքստոցները։ Հայկ Դոլունցը, երբ հարցրել է արդյոք բոլորը թաքստոցներում են, մեր գործով տուժողը, ով մահացել է, չկա, պատասխանում է, որ այո, բոլորը թաքստոցում են։ Հետո Հարիկը հարցնում է, «Էս ինչը տեղում է»։ Ասում է, «Չէ, բա ո՞նց են թաքստոցում»։ Ու կատակով զենքը փաղում է վրեն։ Տեսեք, այս ամբողջ պատմությունը, երբ որ պատմում ես, կողքից կարող է տպավորություն ստեղծվի, որ տեսեք, փոքր կոնֆլիկտ ունենք, բայց ինքը առօրյա զորքի մեջ այդ կոնֆլիկտ չէր։ Ուրեմն, երբ հարցակնում ենք, ամեն կոնֆլիկտից, ամեն այդ կատակից առաջ մի ինչ-որ թեթև հետաքրքիր միջադեպ են ունենում, որը կարա պատճառ դառնա նման չար կատակ անելու։ Ու հենց այդ նույն պահին զենք կրակում են։ Փաստաբանի խոսքով վկաների հարցակնությունները նույնպես վկայում են, որ տեղի ունեցած կրակոցը պատահաբար է եղել։ Վկաները ցուցմունք տալուց ասացին, որ այդ դիրքը Հայկ Դոլունցի շնորհիվ ճանաչվել է լավագույն դիրք, ու երբ մենք հերթափոխին պատրաստում ենք իջնենք, պետք է պարգևատրվենք որպես լավագույն դիրք, որտեվ Հայկ Դոլունցի ղեկավարության կարգապահությունը, ընկերասիրությունը, միջավայրը մտնոլորտը իդեալական էր։ Բոլորն իրար հետ ընկերություն են արել, մտերիմ միջավայր է եղել ու այդ բոլորի ցուցմունքով անգամ չունենք մեկ ցուցմունք, ով հակառակը կասի։ Դրանից հետո այն անձիկ, ովքեր ներկա են գտնվել, նկարագրում են Հայկ Դոլունցի վարկագիծը։ Արտասվելա, ասում է, գոռում էր, «Հենո, հենո, հելի, էս ինչ եղավ»։ Մոտը պանիկա ու խառնվում է իրար, բոլորի ցուցմունքները նախտիր տանում են նրան, որ Հայկ Դոլունցն իրականում պատահական է կրակել։ Մեկ այլ դրվագի համաձայն Հայկ Դոլունցը կրակոցից հետո զենքը տվել է որպեսի մաքրեն, այնուհետև ասել, թե հայտարարեն, որ տուժողը ինքնասպան է եղել։ Եթե պատահաբար է կրակել, ապա ինչի համար էր փորձում հորինել վարկած, թե Արամյանը ինքնասպան է եղել։ Այս հարցինի պատասխան Գորգևորքյանը ընդգծեց, որ այդ պահին իր պաշտպանյալը գտնվել է շոկային իրավիճակում, քանի որ չէր պատկերացնում, ինչ պատժի կարող էր արժանանալ հետագայում։ Եթե ընդհանրապես իրար հետ կապ չունեցող են, ամեն դեպքում ինքն էր կրակել ու ինքը այդ պահին չէր պատկերացնում, թե իրեն ինչ պատիժ կարող է հասնի անգամ պատահական կրակելու համար։ Այդ է դարձել իբրև հիմնավորում կամ իրանց համար հիմք, որ մտածեին, թե իբրև Հայկ Դոլունցը դիտավորությամբ է կրակել։ Հետագայում, երբ հարցակնում են վկաներին, բոլորի ցուցմունքում սենց կարմիր թելի պես անցնում է պատահական կրակելու իրենց հիմնավորումը, որ չուներ պատճառ, ու հետո կար նաև այդպիսի սովորություն, վկաներն էլ հարցակնության մեջ հիշեցնում են Հայկ Դոլունցի հետ կապված իրենց վերաբերելի զենքով կատակ։ Հետագայում դատաքննության ընթացքում նաև ունեցան վկաներ, ովքեր ցուցմունք տվեցին, որ հենց իրենք են անգամ այդպիսի կատակ արել Դոլունցի կամ այլ զինծառայողների նկատմամբ։ Փաստաբանի պնդմամբ Հայկ Դոլունցին առաջադրված մեղադրանքը կարելի է փոխարինել մեկ այլ հոդվածով։ Ստանության որակյալ մասով է որակված կատարված արարքը, ի հակառակ նրան, որ
շատ հանգիստ ու բոլոր փաստական տվյալները վերելուցելով ապացույցների համադրմամբ կարելի էր հանգել հետևության, որ Հայկ Դոլունցն իրականում անզգուշությամբ կամ հանցավոր ինքնավստահությամբ է արարքը կատարել, որն ինքնին նախատեսած է քրեական օրենսգրքի մեկ այլ հոդվածով ենթադրենք անզգուշությամբ մահ պատճառել կամ զինվորական հանցագործությունների գլխի մեկ այլ վերաբերելի հոդվածով, բայց ոչ երբեք այն հոդվածով, ինչոն որ այս պահին Հայկ Դոլունցը մեղադրվում է։ Գոր Գևորքյանն անդրադառնալով Վաշտը ղեկավարող սպայի տված ցուցմունքներին ընդգծեց, որ գոյություն ունի համակարգային լուրջ խնդիր։ Սպան, ով անմիջապես ղեկավարել է այդ պահին Վաշտը, ցուցմունք տվեց, որից հետո հարց տվեցի, թե ինչ էին խոսում առհասարակ զորամասում Հայկ Դոլունցի կողմից կատարած առարկի մասով, ասեց բոլորն էլ խոսում էին, որ պատահականությունը ոչ մեկ չէին հավատում, նախ պատճառը չկար ու հետո այդ իրավիճակը վերլուծելով բոլորն էլ համոզված էին, որ պատահականությունը, ասեմ ավելին, բայց ես առաջի անգամ այդ պատահական կրակելու հանգամանքը լսել եմ քրեական գործը քննող քննիչից։ Ես անակնկալ եկա, ասում ոնց քննիչից, ասում հա, երբ որ ինձ հարցակննում էր, ասում էր, այդ տղեն մեղավոր չի իրականում պատահականակրակել։ Այստեղ ունենք ևս մեկ շատ կարևոր խնդիր, համակարգային խնդիր, երբ 90% քննիչները հանրապետությունում չունեն ինքնուրույն կարծիք արտահայտելու իրավունք։ Իրենք ունեն ինքնուրույն իրենց կարծիքը, սեփական կարծիքը, որը պետք է լինի քրեական գործով համար առաջի կարծիքը, որովհետև ինքն է առնչվում, բայց դրված ձևի համաձայն իրանք այդ կարծիքը արտահայտելու իրավունք չունեն, որտեղ հնարավոր է տար ընթերցման հնարավորություն տալ անձանց, իրենք էլ չեն ուզում վարկաբեկվեն ղեկավարության աչքին, հա, տենց ճակերտներով վարկաբեկվեն կամ ընկնեն աչքներից, ստիպված կատարում են այն, ինչ ակնկալում է ղեկավարությունը, ու այս քրեական գործը դրա վառ դրսևորումն է։ Մահացած զինծառայողի հայրը այլ կարծիք ունի։ Փաստաբանի խոսքով նա վստահ է, որ իր որդուն դիտավորյալ են սպանել։ Չնայած նրան, որ առանձին զրույցել ունեցա ու նաև խնդրեցի, որ ուղղակի հետամուտ լինի դատաքննության ընթացքին ու լսի վկաների ցուցմունքը, սուբյեկտիվ չմեկնաբանի, քանի որ զոհված զինծառայողի հոր համար շատ ավելի ցավալի է, երբ ինքը գիտակցում է, որ որդուն սպանել են։ Իսկ այս քրեական գործով սպանության անգամ մեկ փաստական տվյալ չունենք, որ արարքը կատարվել է դիտավորությամբ։ Մենք չենք երկում, որ իրականում կատարվել է արարքը։ Մենք որևէ ձև չենք երկում որևէ փաստական տվյալ, ընդհանրում ձեկը մաքրելու մասին մենք որևէ երկում կամ այլ տարբերակ չենք ասում, բայց դրանք լրիվ այլ բանի մասին են խոսում։ Լրիվ այլ բանի մասին են խոսում անձի դիտավորությունը սպանելու։ Ունենք մեկ նպատակ, մեկ գեր նպատակ Հայկ Դոլունցին կարողանանք ազատել այն խնդրից, ինչն իր առջև հիմա դրված է։ Եթե էլ եմ ասում, կորոշեին մեկ այլ խելամիտ հոդված, որով կարելի էր Հայկ Դոլունցին համարել մեղավոր, մենք ինքներս համաձայն կլինեինք դրան, բայց ոչ երբեք սպանություն են խուլիգանական դրտումներով։ Զորքի մեջ տեղի ունեցող շատ դրվագներ ոչ միայն անընկալելի են շատերիս համար, այլև դրանք բաց թողելու պատճառով հանգեցնում են նման ողբերգությունների։ Զորքում կարգ կանոնի պահպանումը, նմանօրինակ կատակների բացառումը և ներքին խոհանոցի բարելավումը միայն կարող են դառնալ հզոր պետության գրաբական։ Այսօր մեր ներքին ինքնահաստատման փորձերը թշնամուն ներխուժման և մեր պետության կործանման իրական սպառնալիքներն են։